իրավական շաբաթ։ Որ դեպքեր են համարվում ծայրահեղ անհրաժեշտ և երբ վարորդները չեն տուգանվի։ Կթանկանան արդյոք դեղերն առաջիկայում, ինչ դրույթները սահմանում ուժի մեջ մտած դեղերի մասին օրենքը։ Դեպքեր են լինում, երբ վարորդները ստիպված են խախտում կատարել և ենթակա չեն տուգանման, եթե իհարկե փաստերը խոսում են հոգուտներանց։ Այս մասին է վկայում վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը։ Ծայրահեղ անհրաժեշտության այս նորմը թեև շատ հաճախ անտեսվում է ճանապարհային ոստիկանության կողմից, բայց ոչ դատարանների։ Նման մի վճիռ այսօր ուժի մեջ մտավ։ Մանրամասն ռեպորտաժում։ Ծայրահեղ անհրաժեշտություն օրենսդրորեն ամրագրված այս նորմը գործնականում հաճախ չի կիրառվում։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը սահմանում է, որ անձը չի տուգանվում, եթե գործել է այս անհրաժեշտությունից ելնելով և հասցված վնասը կանխված վնասի համեմատությամբ ավելի նվազ կարևորություն ունի։ Անդրանիկ Հախվերդյանը այս հիմքով ազատվեց պատասխանատվությունից։ 2015 թվականի հունիսի 2-ին նա ստիպված է լինում արագությունը գերազանցել։ Իմ կինս վատ էր, տեղափոխում էի Հիվանդանոց, երեխա պետք ունենար, ահավոր ծանր էր վիճակը, որի պատճառով ստիպված եղա արագությունը գերազանցել արագ տեղ հասցնելու նպատակով, պետք է հասցնեի Էրեբունի բժշկական կենտրոն։ Նույն օրը երեխան ծնվում է, այն որ վարորդն արդարացի է եղել, փաստել է նաև բժիշկը։ Վթարային իրավիճակ էլ չեմ ստեղծել, ին վթարային ազդանշանները միացրած այլ է, ես երբ որ երթևեկ եմ այդ ժամանակ, տարել եմ Էրեբունի բժշկական կենտրոն, երեխան ծնվել արդեն դուրս գրելուց, բժիշկը նշել է հատուկ, որ եթե արագ չտեղափոխեին կնոջս, Հիվանդանոց երեխայի կյանքին և կնոջս կյանքին վտանգ կարող էր սպառնալ։ Օրեր անց վարորդը ստանում է տուգանքի որոշումը, որը նրան պարտավորեցնում էր 19,500 դրամ մուծել, սակայն որոշում է բողոքարկել։ Ճանապարհային ոստիկանությունը չի բեկանում իր կայացրած որոշումը։ Փաստաբան Աշխեն Դաշյանի խոսքերով վարչական մարմինը ոչ միայն չի ապահովում հայցվորի լսված լինելու իրավունքն, այլ նաև հնարավորություն չի ընձեռում ներկայացնել այլ փաստեր։ Ըստ փաստաբանի, սա ձևավորված պրակտիկա է։ Դեռևս չի հանդիպել պրակտիկայում այնպիսի մի դեպք, երբ վարչական մարմինը ծանոցում ուղարկի անձին և անձը վարչական վարույթի ընթացքում ներկա գտնվի, ինչու չէ նաև անձը կարող է բողոքարկման ընթացքում որոշակի փաստեր չներկայացնել, հա, գուցե ժամանակային առումով չհիշել այդ փաստերի հետ կապված, որովհետև մենք գիտենք, որ դուժ նշանակելու մասին որոշումները բավականին ուշ են ստանում։ Վարչական մարմինը այդ հնարավորությունը անձին չի ձեռնում, դեռևս ոչ մի վարչական գործում ես չեմ տեսել նման, հա, ծանուցման հետ, ծանուցման ու ինչպես նաև անձին լսելու իրավունքի ապահովում վարչական մարմիների կողմից։ Պատահական չէ, որ վարորդները բողոքարկում են տուգանքները դատական ատյաններում, ինչպես եղավ տվյալ պարագայում։ Հայցվոր կողմը այս գործով նաև ներկայացնում է համապատասխան տեղեկանք բժշկական կենտրոնից, ըստ որի, եթե վարորդը ուշ ժամանել Հիվանդանոց, ապա վտանգ կսպառնար նրա կնոջ և երեխայի կյանքին, վարչական դատարանին մնում էր որոշել, որն է ավելի կարևոր՝ հասցրված 19,500 դրամ վնասը, թե անձի կյանքին սպառնացող կանխված վտանգը։ Այս պարագայում կարծում եմ անձի կյանքը ավելի կարևոր էր, ինչ նաև որ դատարանը նույնպես արժանի գնահատական տվեց և համարեց, որ այս պարագայում վարորդը չէր կարող, հա, թեկուզ և կատարել է գործողություն, որը նախատեսված էր, հա, պատասխանատվություն սահմանող, սակայն գործել է ծայրահեղ անհրաժեշտության իրավիճակում։ Շուրջ 10 տարի մշակման փուլում գտնվող դեղերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը խորհրդարան ընդունեց այս տարվա մայիսին, իսկ օրեր առաջ, դեկտեմբերի 15-ին, այն ուժի մեջ մտավ։ Մեր զրուցակիցները մատնանշում են, որ նոր օրենքի որոշ դրույթների կիրառումը բերելու է դեղերի գների բարձրացմանը։ Սակայն այս դիրքորոշումը ընդունելի չէ օրենքի մշակման ակունքում կանգնած անձանց համար։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Տեղերի մասին նոր օրենքը նախատեսված չէ փոքր շուկա ունեցող Հայաստանի համար և ավելորդ խստացումները ի վնաս պարողի են լինելու։ Այս մասին նշում է տնտեսական մեկնաբան Հայկ Գևորքյանը։ Ամենակարևոր հարցը, որ այդ օրենքում կա, որի շուրջ մեղմ ասած վերապահումներ կան, դա զուգահեռ ներգրման խնդիրն է, որը, եթե նայենք օրենքը կիրառման տեսանկյունից, զուգահեռ ներգրումը կդառնա գրեթե անհնար, իսկ զուգահեռ ներգրումը դա դեղերի գների նվազեցման այս պահին,
ամենա այսպես հզոր գործոնն է, որ օգնում է գների նվազմանը կամ գոնե որպեսի գները չաճեն հետագայում։ Միևնույն տեղը տարբեր երկրների շուկաներում կարող են վաճառվել գրանցման հավաստագիր ունեցող տարբեր իրավատերերի կողմից, և տարբեր շուկաներում նույն տեղը կարող է տարբեր գին ունենալ։ Զուգահեռ ներկրումն այն է, երբ դեղամիջոցը գնվում է ոչ թե տվյալ երկրում, այլ մեկ այլ երկրում գրանցված իրավատիրոջից ավելի ցածր գնով։ Երբ որ մենք սահմանափակում ենք Հայաստանը որպես առանձին շուկա, խոչընդոտում ենք զուգահեռ ներկրումը այլ երկրներից, այդ դեպքում արտադրողի համար կամ այդ holder-ը, ինչպես ասում են, հա, իրավատիրոջ համար այստեղ ջերմոցային պայմաններ են ստեղծվում, նա կարող է ցանկացած գին թելադրել, եւ դու ստիպված ես գնել այդ դեղը այդ գնով։ Դեղերի եւ բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոնի փոխտնօրեն Լիլիթ Ղազարյանը սակայն նշում է, որ նոր օրենքը չի արգելում զուգահեռ ներկրումները։ Բայց մեր օրենքով այդ երևույթը, այսինքն զուգահեռ ներմուծումը, թույլատրվում է։ Միաժամանակ սահմանվում է, որ կառավարության կողմից պետք է հաստատվի ընթացակարգ։ Այդ ընթացակարգը այժմ մշակման փուլում է։ Եվ ինչպես և դեղերի մասին օրենքը, այդ ընթացակարգը նույնպես կքննարկվի բոլոր շահագրգիռ կողմերի հետ։ Հայկ Գևորքյանի խոսքով օրենքը սահմանում է, որ դեղի ներկրումը կարող է արգելվել, եթե ներմուծվող դեղի փաթեթավորման գրառումներում բացակայում են կամ գրանցանմուշի հետ չեն համապատասխանում գրանցամատյանում նշված ցուցանիշներ, այդ թվում նաև գրանցման հավաստագրի իրավատիրոջ վերաբերյալ։ Բնական է, որ իրավատերերը տարբեր շուկաներում հիմնականում տարբեր են, և այս տարբերության դեպքում էլ մերժումներ կլինեն։ Լիլիթ Ղազարյանը սակայն համաձայն չէ։ Եթե մենք արդեն ընդունել ենք զուգահեռ ներմուծումը, դա նշանակում է, որ մենք ընդունել ենք, որ պետք է իրավատերը տարբեր լինի։ Եթե մենք չընդունենք զուգահեռ ներմուծումը, այսինքն թույլ չտայինք այս երևույթը Հայաստանում, ապա բնականաբար կլիներ այնպես, ինչպես դուք եք նկարագրում։ Բայց զուգահեռ ներմուծում թույլատրել հենց նշանակում է, որ այս դեպքում անկախ դրանից, որ գրանցման հավաստագրի իրավատերը չի համընկնի Հայաստանի Հանրապետությունում գրանցված հավաստագրի իրավատիրոջը, ներմուծումը թույլատրվելու է, որովհետև այս դեպքում արդեն պատասխանատվությունը կրում է ներմուծող ընկերությունը, ոչ թե այն հավաստագրի իրավատերը, որը ամրագրվել է գրանցամատյանում։ Հետևաբար, բնականաբար, պիտի տարբեր լինի գրանցման հավաստագրի իրավատերը։ Շատ քիչ դեպքերում կարող են լինել համընկնումներ, ճիշտ է։ Դեպաբար միայն դա չի կարող լինել պատճառ ներմուծումը մերժելու։ Ինչու համար են սահմանվում այդ ընթացակարգերը, որպեսզի հստակ լինի, որ դեպքերում են լինելու մերժումները։ Նրա խոսքով մերժումներ կլինեն միայն այն դեպքերում, երբ կասկած կլինի դեղի որակի, անվտանգության և արդյունավետության հետ կապված։ Ահա այն, ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։